Աբրահամյան, աշալուսիները բողոքում են գյուղապետի դեմ, ինչու՞։ Որովհետև այսօր 4-5 օր արդեն մենք ստեղ ենք, ինքը չի գալի մեր հարցերին, չի պատասխանում։ Սենց գյուղապետը լումա։ Ինչ հարցեր ունեք իրեն։ Բազմաթիվ են հարցերը, բազմաթիվ են հարցերը։ Օրինակ թալանչիությունից մինչև բռնած ես իմ ընտանեկան, բարոյական, այնքան բաներ կա, մարդ չի կարա այդքան տեղավորի, այդքան հարցեր ունենք իրան, ինքը չի գալի։ Այսինքն դուք նկատի ունեք, որ գյուղապետ աշխատած տարիներին նա թալանել է գյուղը։ Բոլորին, անխտիր։ Օրինակ ինչ փաստեր կարող եք նշել։ Օրինակ ինձ անձամբ թալանել է։ Ինչ է արել։ Անասունները սատարել, գարերը սատարել, լիքը բաներ։ Հիմա եթե իրեն հարցեր տանք, պետք է ասի, որ նման ապացույցներ եթե կան ներկայացրեք, դուք ունեք որևէ ապացույցներ ձեր ասացի վրա։ Մարդու վրա նո շանտաժ, նա ավելի լուրջ բաներ կա, էդի սովորակ։ Խնդրում եմ բոլորը։ Հոր եղբորս բռնացել է, թողեցին փախանես երկրից, այս գյուղից գիտես քանի մարդիկ են փախել դրանց դարից։ Սա գյուղին պրոբլեմ է, սա երկրի պրոբլեմ են իրան, ոչ թե գյուղի։ Ապացույցներ, որ ասում եք ունեմ, ի՞նչ ապացույցներ են դրանք, ինչպես կարող եք ներկայացնել։ Օրից երեկո մտեաս էս անասունները մերն է։ Կան գյուղացիներ, որոնք հաստատեն այդ մասին։ Գյուղացին որտե՞ղ է, որ եկել է գոմերը, ինձանից իմելացը խլետա է, գյուղացին պետք է կար գյուղի մեջը մնար, որ կա ես ասի։ Ուզում եմ նորից առադառնալ մեր նախկին գյուղապետին, ես կեմ անդա չեշտում նախկին, որովհետև ինքը չկա այլևս, ինքը դեֆակտո չկա։ Մեր գյուղի համար ինքը գոյություն չունի, որովհետև այս երկու օրը մենք գյուղապետարանը փակել ենք ու ոչ մեկը չի եկել մեզ հարցնի, թե խի եք փակել։ Ոչ գյուղապետ, ոչ գյուղապետի տեղակալ, ոչ ավակալ, ոչ մեկը չի եկել, այսինքն մենք չունենք գյուղապետ և գյուղապետարան, չունենք իշխանություն այս գյուղին, մենք ենք իշխանությունը։ Երեք իրաբերած մարդիկ տարբեր գյուղերից, պլակատներով այս պլակատը, մենք ենք մեր գյուղի տերը, մենք այս քանով խլեցինք մեր գյուղը ու պիտի պահենք մեր գյուղը, ու կպցրել ենք ստեղ որսալ տենան, որ մենք ենք մեր գյուղի տերը։ Ֆեյսբուքում մի օգտատեր նշում է, որ ձեր հայրը տարիներ առաջ սպանել է իր հորը։ Ճիշտն ասած, մենք նման ինֆորմացիա չունենք, ինչպես դուք ասացիք, դա եղել է բազմաթիվ տարիներ առաջ, ինֆորմացիայի չեմ տիրապետում այդ մասով։ Բայց եղել է։ Ես չեմ կարող ասել, դուք ասացիք, հենց նոր դուք ասացիք, որ նման բան է եղել, ես ինֆորմացված չեմ, ոչ մի հարցի պատասխանել այդ մասով չեմ կարող։ Պարզապես ես չնշեցի, որ տարիներ առաջ է եղել, փաստորեն դուք տեղյակ եք այդ ինֆորմացիային տիրապետում։ Դե պատտվում են լուրեր, ինչպես որ դուք էլ շեշտեցիք, ես ասել չեմ կարող, հստակ ես ոչինչ չգիտեմ, այդ մասով մենք չենք խոսել, չենք խոսում, չենք էլ պատրաստվում խոսել մեր հոր հետ։ Ինչու՞։ Չի հետաքրքրում այդ ինֆորմացիան իրականության համապատասխանում է, թե ոչ։ Այսպես ասեմ, լիքը ինֆորմացիա կատարածված, թյուր, ինքներդ լրագրող եք, գիտեք, որ կեղծ ինֆորմացիան ապատեղեկատվությունը համացանցերում լիքն է, եթե մենք ամեն մի ինֆորմացիայի հետևենք և փորձենք մեր ընտանիքի անդամներին դրանով հարցախեղ տանենք, դա լավ բանի չի բերի։ Դա պարզապես ինչու եմ հարցնում, որովհետև ոչ թե ուղակի ինֆորմացիա, այլ սպանության մեղադրանքի է, ձեզ չի հետաքրքրում հարցնել ձեր հորը եղել է նման բան, թե ոչ։ Ոչ, ես իմ հորը չեմ պատրաստվում հարցնել, ինչպես նաև իմ քույրերը և եղբայրները, մենք վստահ ենք նման բան չի եղել։ Եվ ձեր պապիկի եղբոր մասին, Մամուլ Գրիգորյանը ձեր պապիկի եղբայրն է, ճիշտ եմ հասկանում, գիտեք, որ ազգային անվտանգության ծառայությունը ներխուժել էր նրա բնակարան և բազմաթիվ մեքենաներ էին հայտնաբերել զինվորի բաժնի նշագրումով, պահածոներ էին հայտնաբերել։ Դուք որպես ընտանիքի բարեկամ երբևէ տեսել եք, ձեզ մոտ հարցեր առաջացել են, թե այդ ինչ պահածոներ են։ Այսպես ասեմ, պահած իրենց հետ կապված, մենք 12 տարի, եթե ոչ ավել, շփվում չունենք։ Մամուլ Գրիգորյանը, որը տենց եղավ, արդեն սկսեցին իմ տղի հետևից ընկնել, որպես ինքը իր ախպոր տղենա։ Ձեր որդին գյուղապետը մտադիր է հրաժարական տալու, թե ոչ։ Չէ, ինչի՞ պետք է հրաժարական տա, բայց ինչի համար տա, ի՞նչ արե, գյուղին օգնելուց բացի, մանկապարտեզը սարքելուց բացի, ամեն ինչ արելա, ամբուլատորա, ամեն ինչ կա գյուղի համար։ Գիտեք, պարտեզը քանի տարիներ էր կիսակարգում։ Դպրոցը լրիվ քանդված վիճակ, սա ամեն ինչը արելա,
տուալետ անգամ չկար այդ մինակումբի մեջ նինանը։ Այդքան բանը արելա, իմ տղեն հրաժարական տա, ես ուզի չեմ էլ ուզի, որ հրաժարական տա, ինչի համար։